Մենք հիմա գտնվում ենք Սյունիքի մարզային վարչության Մեղրիի բաժնում ոստիկանության Մխիթար Զաքարյանի հետ միասին, տեղեկանալով մամուլի մարկատեղեկությունների մասին, որ համենայն դեպս համաձայն մամուլի մարկատեղեկատվության փնտրում են Մխիթար Զաքարյանին։ Մենք ինքնակամ ներկայացրել ենք, խնդրում ենք, որպեսզի ոստիկանապետը իջնի և հասկանանք, ինչու՞ն է խնդիրը, որ Մխիթար Զաքարյանին են փնտրում։ Թե ինչքան ոստիկանական ուժեր են հավաքվել ամբողջ Մեղրիում, իհարկե տեսանյութերը առկա են, որը քիչ անց Facebook-ում կլինի։ Ներողություն իրավասու սուբյեկտ, ով է որ մեր հարցերին պատասխանի։ Խնդիրը նրանումն է, որ ամբողջ մամուլով տեղեկատվություն է տարածված, որ Մխիթար Զաքարյան, ինչպես, մենք դիմում ենք ձեզ, որպեսզի դուք մեզ օգնեք։ Մխիթար Զաքարյանի հետ կապված այս պահին որևէ գործողություն կա թե չկա։ Այս պահին չկա, շատ լավ։ Եվս մեկ անգամ արձանագրենք, որ ես, Հաստապան Գարանե Պապոյանս, Մխիթար Զաքարյանի հետ միասին ինքնակամ ներկայացանք ոստիկանություն, մամուլի մարկա լուրերից տեղեկանալով, որ փնտրում են Մխիթար Զաքարյանին։ Սակայն ոստիկանությունը մեզ համենայն դեպս այս պահին հավաստիացրեցին, որ Մխիթար Զաքարյանի հետ կապված որևէ գործողություն չկա կատարելու։ Ահա տեսեք, թե ինչքան ոստիկանական ուժեր են հավաքվել այստեղ։ Ասում եմ, ասում եմ,